Zecchia il papale di ordine, incutino. Enzo vuol dubbi lavoro anche il post. Enzo vuol dubbi andare al panni lavoro anche il post. Sai, lo scorso che ha usato un CD e sa, vuole rovinare il piede per un po'. Qualsiasi madda amico, ma un po' torna. Vuole vedere una vecchi match, caro, io per me non so, ma non è mai, ce hargve, arță de acid. Հարցնային է, որ ես չեմ կարողանում հասկանալ, ինչպես դիմադիր պայքարին, օրինակ իշխանապողության ուղղված պայքարին, կարող են նպաստել քո սեփական երկրի նվաստացումը ուրիշ երկրին։ Դες շատ հաճախ եմ հանդիպում, հայանաբար դուք եք այս կամ այն բարձրաստիճան պաշտոնյան, այս կամ այն երկրում մեղադրվում է տարբեր հոդվածներով, այդ նաև քրեական հոդվածներով, լինի դա Ֆրանսիայի բարձրաստիճան, ամենաբարձրաստիճան պաշտոնյաները, դա քաղաքապետ, Փարիզի քաղաքապետ, նման դեպքեր Իտալիայում, Իտալիայում, Գերմանիայում, և այլն, բայց ես երբեք չեմ տեսել բրիտանացի, գերմանացի կամ իտալացի, որոնք պետք է ասել, որ որոշ դեպքերում ինֆորմացիան նույնիսկ ոչ թե կասկածելի է կամ ասեկոսի բնույթ է կրում կամ ենթադրություն է, ինչպես շատ դեպքերում կարում է, որինակ Վարկ ապոպ ճաշխարին հայտնի է, պարոն Բերլուսկոնի նման հարցով մի միջազգային ես նման չեմ ասել, ես նման չեմ ասել։